Քրիստոս հարյավ իմեռելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Բոլորիս տներում դեռ 3 երեկոյից հնչում է կենարար այս ավետիսը։ Ինչպես ամեն տարի Սուրբ Հարության տոնական պատարագը Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետը մատուցեց։ Հավատացյալները սակայն արարողության այս տարի ստիպված էին մասնակցել տնից, հետևելով ուղիղ հեռարձակմանը։ Զատկական իր պատգամում նորին սրբությունն անդրադարձավ այսօրվա մտահոգություններին, զրկանքներին ու կորուստներին, կարևորեց միասնական ու համախմբված լինելը, Աստծուն մշտապես առաջնորդ ու ապավեն ունենալը։ Հայրապետական պատարագը հնչեց մայրաքաղաքի ամենամեծ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցուց։ Ամեն տարի հարության տոնի յուրատեսակ վկայությունը լեփլեցուն եկեղեցիներն են լինում։ Սակայն այս տարի կորոնավիրուսի համավարակով պայմանավորված եկեղեցական արարողությունները կատարվեցին դռնփակ, առանց հավատացյալների ներկայության։ Եվ հավատացյալների համար, եւ բնականաբար նաեւ մեզ համար անսովոր էր, որովհետեւ դռնփակ պատարագներ անելը, ժամերգություններ, արարողություններ կատարելը մեզ համար էլ առաջին անգամ էր կամ մեր փորձառության մեջ այսպիսի բան մենք չէինք տեսել, բայց ամեն դեպքում հավատացյալները ամենակարևոր ըմբռնումով մոտեցան եւ փառք Աստծո մարդիկ շատ ավելի կազմակերպված, հետեւելով նաեւ արտակարգ իրավիճակի դրությանը եւ պահանջներին շատ ավելի կազմակերպված եղան, ինչը բնականաբար նույնպես մեզ ուրախացրեց։ Թեև կարծում եմ, որ փառք Աստծո մենք ի վերջո հասանք Սուրբ Հարության այս հրաշալի ավետիսին, արժանացանք այս ավետիսին եւ գիտենք, որ ավետիսը ստանալու համար տարածություն ու ժամանակը սահմանափակումներ չեն, մարդիկ իրենց մասնակցությունը բերեցին հերակա կարգով իրենց տներում կամ եկեղեցու բակերում մասնակցելով արարողություններին եւ իրենց աղոթներով միացան մեզ։ Կարծում եմ, որ շատ ավելի կարևոր է, որ մեր հավատացյալները հարության լույսով, հարության ավետիսով ու խորհրդով կարողանան ապրել իրենց կյանքը։ Ինչպես Հովնան Ոսկեբերանն է ասում, Քրիստոս իր մահով ազատեց մեզ մահից։ Քրիստոս հարյավ ասելով, մենք արտահայտում ենք հարության նկատմամբ մեր հավատը, հարության հույսին ապավինելը։ Չորս ավետարանիչներն էլ մանրամասը նկարագրում են հարության իրողությունը։ Յուղաբեր կանայք, թափուր գտնելով Խաչյալ վարդապետի գերեզմանը, առաջինը լսեցին հրեշտակի ավետիսը. «Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում? Այստեղ չէ նա, այլ հարյավ»։ Սուրբ Հարությունը քրիստոնեական մեծագույն տոնն է, սակայն այն միայն տոն չէ, ինչպես ասում է քահանան, այլև քրիստոնեության էությունը, հավատի իմաստը, հիմքն ու հաղթանակը։ Հարության ժամանակ, երբ որ Քրիստոս հայտնվեց, հարության Քրիստոս հայտնվեց առաջինը յուղաբեր կանանց, այստեղ կարևոր պատգամ տվեց յուղաբեր կանանց։ Նախ նրանց վախը ցրեց, նրանց խաղաղություն պարգևելով եւ գոտեպնդելով իրենց հավատքի մեջ։ Այսինքն կանայք տեսան եւ հավատացին Քրիստոսին։ Առաջի կարևոր պատգամը հավատքն է, որ պատգամվում է մեզ յուրաքանչյուրիս։ Երկրորդ կարևոր պատգամը, որ Քրիստոս յուղաբեր կանած ասաց, գնացեք իմ աշակերտներին ասացեք, իմ եղբայրներին ասացեք, այն ինչ որ դուք տեսաք։ Հետևաբար երկրորդ պատգամ, այս պատգամը նաև մեզ բոլորիս է, ավետելու, այս ավետիսը մեկս մյուսի փոխանցելու, աշխարհին մարդկանց փոխանցելու, որ Քրիստոս հարություն է առել։ Եվ հավատքը եւ մեր առաքելությունը կոչված է հաղթանակի։ Մենք անկախ ամեն ինչից հավատում ենք եւ վստահ ենք, որ եթե մենք մեր առաքելության մեջ ենք, մեր հավատքի մեջ ամուր ենք, մենք անպայման պիտի տոնենք հարության հաղթանակը մեր կյանքի ամեն մի օրը։ Այս տարվա զատկական կենսանորոգ տոնակատարությունը ողջ աշխարհում բազում հավատացյալներ անցկացնում են մեկուսի, զատկական իր պատգամում ասաց Գարեգին II-րդ հայրապետը։ Սակայն վստահ ենք, որ հոգով, մտքով ու ձեր աղոթքներով մեզ հետ եք եւ միասնաբար ու միասիրտ ենք նշում սքանչելախորհուրդ այս տոնը։ Քրիստոնեության լույսն ու վարդապետությունը հաղթականորեն տարածվեցին ողջ աշխարհում, մարդկության կյանքն ուղղորդելով դեպի փրկություն ու հավիտենություն։ Քրիստոսի հարության բերկրալի ավետիսը առանձնակի հուսարատությամբ ու մխիթարությամբ է արձագանքում
մտահոգիչ մեր ժամանակներում, երբ մարդկությունը կրում է վիշտ ու տարապանք, զրկանք ու կորուստներ, վերապրում համընդհանուր տագնապ ու ճգնաժամ։ Այս տարվա զատկական կենսանորոգ տոնակատարությունը ողջ աշխարհում բազում հավատացյալներ անցկացնում են մեկուսի, շատեր հեռու իրենց սիրելիներից և մտերիմներից։ Համավարակի ներկա բարդ պայմաններում, նաև մեր եկեղիցներում, առանց հավատացյալների են կատարում սրբազան արարողությունները։ Բայց վստահ ենք, որ դուք, սիրելիներ, հոգվով, մտքով և ձեր աղոթներով մեզ հետ եք և միասնաբար ու միասիրտ եք նշում սքանչելախորհուրդ Քրիստոսի հարության այս տոնը։ Քրիստոսի հարությունը մարդկային գոյության նորոգումն է և հավիտենության պարգևը բոլորիս։ Ես եկա, որպիսի կյանք ունենան և առավել ևս ունենան, ասում է Տերը։ Քրիստոսի պարգևած կյանքը մեր առօրյական դժվարություններից ու հոգսերից վեր նոր իրականություն է, ուր Աստուծո կամքն է տնորինվում, ուր տիրոջ պատվիրաններն ու պատգամները արդյունավորվում են երկնահաճո իրագործումներով և կյանքի խավարը վերածվում է այգաբացի։ Աշխարհով մեկ տարածված համավարակը մարտահրավեր է, ուղված մարդկությանը, բայց հատկապես մարդկայնությանը։ Հավատում ենք, որ մարդկությունը կհաղթահարի համավարակի այս ծանր կացությունը և դրանով պայմանավորված բոլոր դժվարությունները, սոցիալական, տնտեսական, կրթական, հասարակական ոլորտներում։ Սակայն առավել էական է, որ անշրջելի հաղթանակ արձանագրվի անմարդկային բոլոր դրսևորումների, նյութապաշտության, աղքատության, անհավասարության, ռազմատենչության, պատերազմների և այլ չարիքների դեմ։ Մարդկության կյանքում եղել են և այսօր էլ կան մարդասիրության, համերաշխության, ժողովրդների իրավունքների պաշտպանության, հանուն բարիքի համատեղ գործելու բազում վկայություններ, որոնք լուսավոր ուղենիշ են աշխարհի նոր ընթացքի համար։ Մարդկությունը պետք է գիտակցի, առաջընթացի ու երջանկության երաշխիքը Աստուծով ապրված կյանքն է, որ դառնում է օրհնության, ուժի ու զորության աղբյուր։ Աստուծով ողորմությամբ այս փորձությունն էլ աշխարհը կդիմագրավի։ Սակայն կենսականորեն կարևոր է այդ հաղթահարման հետ դառնալ ավելի ուժեղ, միասնական ու համախմբված, հոգեպես զորացած, Աստծուն մշտապես ունենալով մեզ առաջնորդ ու ապավեն։ Այս է այն հաղթությունը, որ հաղթում է աշխարհին, մեր հավատքը, ասում է
առաքյալը։ Այո, սիրելիներ, հարության հավատքով մեր կյանքում փրկչի ներկայության գիտակցությամբ մենք իզորու կլինենք լուսման առաջնորդելու մեր ժողովրդի առջև հառնած խնդիրները և կերտելու այն լուսավոր ապագան, որ երազում ենք բոլորս։ Քաջ գիտենք, որ դուք աշխարում ամենուր դիմակայում եք արկանեղություններին ու դժվարություններին։ Բոլոր հանգամանքներում, սակայն, մեր պատրաստակամությունն ու հանձնառությունը պիտի դրսևորվի հոգ տանելու նաև մեր հայրենիքի և մեր քույրերի ու եղբայրների հանդեպ։ Վերստին կոչ են քղում ի հայրենիս և ի սփյուռս մեր ժողովրդի զավակներին, համավարակի դժվարին իրավիճակը հաղթահարելու հիվանդների ապաքինման միջոցներն ու խնամքը հոգալու, խիստ նեղության մեջ հայտնված հայորդիներին օգնության ձեռք մեկնելու գործում հնարավոր զորակցությունը բերելու հայրենի իշխանություններին և ընծայաբերումներ կատարելու պետության կողմից այս նպատակով բացված հատուկ հաշվեհամարին։ Մեր եկեղեցին այս օրերին աշխարհասփյուռ իր թեմերով, ավելիով իր ջանքերն է ներդնում օժանդակություն ցուցաբերելու մեր ժողովրդի կարիքներին, հոգևոր խնամք և մխիթարություն մատուցելու մեր ժողովրդի զավակներին հայրենիքում և համայն աշխարհում։ Մեր տերունապատվեր սիրով ու հոգատարությամբ շահախենք սիրելի բարեպաշտ զավակներ մեր կյանքն ու գործը։ Ամուր պահենք համազգային միասնությունն ու համերաշխությունը, որպես Քրիստոսով հաղթանակած, Քրիստոսին հավատարիմ հարության ժողովուրդ։ Ապրենք հարության հավատքով, Քրիստոսի պատվիրանների իրագործման նախանձախնդրությամբ, նոր հաղթանակներով ու պայծառ երազներով կերտելու մեր բարոր, շեն ու հզոր հայրենիքը և նրա լուսավոր գալիքը։ Այս մաղթանքով Քրիստոսի հրաշափառ հարության քաջալերող ավետիսն ենք բերում մեր հոգևոր եղբայրներին, Արամ-առաջին մեծ Իտան Ընկիլիկիո Կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին և մեր սուրբ եկեղեցու ողջ հոգևոր դասին, հայցելով երկնավոր մեր տիրոջ օգնականությունն ու պահպանությունը, հայրապետական օրհնությամբ ողջունում ենք Հայաստանի Հանրապետության նախագահ Տիար Արմեն Սարգսյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիար Նիկոլ Փաշինյանին, Արցախի Հանրապետության նախագահ Տիար Բակո Սահակյանին, հայոց պետական ավականուն մաղթելով ուժ ու կորով դժվարին իրավիճակները հաղթահարելու և հայրենի պետությունը առաջընթացի
ու բարորության ուղիներով առաջնորդելու։ Հայրապետական մեր սերն ու օրհնությունն ենք բերում հավատավոր մեր ժողովրդին ի հայրենիս և ի սփյուռս։ Իմաստնավորի մեր բարձր գնահատանքը ստեղծված ծանր պայմաններում իրենց երախտարժան ծառայությունը մատուցող բժիշկներին և բուժաշխատողներին, մեր հաղթական բանակի քաջարի զինվորներին և սպաներին, ոստիկաններին, ուսուցիչներին, գովարժան սպասավորություն իրականացնող բոլոր նվիրական անձանց։ Աղոթք ենք բարձրացնում Արփրկիչ մեր Տերը, որ հարության իր լուսեղեն շնորները տարածյալ պահի համայն մարդկության, հայրենի մեր երկրի, աշխարհասփյուռ մեր ժողովրդի վրա, ազատի փորձություններից և պարգևի խաղաղություն և երկտահեղ անսպառ օրհնություն։ Թող Քրիստոսի հարության և կյանքի հաղթանակի բարի ավետիսը մշտահունչ լինի մեր սրտերում և մեր հոգիներում։ Եվ միասնաբար Քրիստոսով քաջալեր ու զորացած փորձությունները հաղթահարելով և մեր նոր կյանքը կերտելով միշտ փառաբանենք ամենակալն Աստուծուն իրան սահման սիրով մեզ պարգևած փրկության և հավիտենական կյանքի անգին շնորների համար։ Մնացեք սիրելիներ, տիրոջ սիրո, շնորի և օրհնության ներքո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Աշխարի բոլոր քրիստոնյաների համար այսօր էլ արդիական են առաքյալի խոսքերը, ինչպես որ Քրիստոս մեռելներից հարություն առավ հոր փառքով, նույնպես և մենք քայլենք նրա կյանքով։ Խոհեմության, հանդուրժողականության, համերաշխության և սիրո ճանապարհներով քայլելու պատգամն է Սուրբ Հարության տոնին տրվում յուրաքանչյուր քրիստոնյային։ Այսօրվա հայրապետական Սուրբ Պատարագի ժամանակ դուրս է բերվել նաև մեր եկեղեցու մեծագույն սրբություններից մեկը՝ Տիրոջ կենաց փայտի մասունքակիր խաչը։ Դեռևս 18-րդ դարից միրոնօրհնության ժամանակ հայոց հայրապետները հենց այս խաչն են գործածել, որը Աստվածամուխ Սուրբ Գեղարդի և Գրիգոր Լուսավորչի աչի հետ կազմել է մեր եկեղեցու գլխավոր երասրբությունը։ Հայ առաքելական եկեղեցին խաչին նվիրված 4 տոն ունի։ Սուրբ Խաչի անունով տարվա մեջ ուխտագնացություններ են կազմակերպվում։ Խաչապայտը Քրիստոսի չարչարանքների գործիքներից էր, որ համբարձումից հետո դարձել է քրիստոնեական եկեղեցու գլխավոր մասունքներից մեկը։ Առաջին դարում այն խաչը, որի վրա խաչել են Քրիստոսին, մոռացվել է համբարձումից հետո, սակայն շուտով գտել է Հակոբոս Տիարն եղբայրը։ Մասունքի իսկությունն ապացուցել են զորության և հրաշագործության բազում վկայություններ, այնուհետև խաչը հայտնվել է հրեաների մոտ։ Հրոմի Կլավդիոս Կայսեր կինը պատրոնի կեթագուհին գալիս է Երուսաղեմ և հրյաներից հետ պահանջում խաչապայտը։ Գտնված 3 խաչապայտից Քրիստոսին ճանաչվում են նրանով, որ հարություն է պարգևում պատրոնիկեի մահացած դստերը։ Թագուհին վերադառնում է Հրոմ իր հետ տանելով խաչապայտից մի մասունք։ Մեր եկեղեցական մատենագրության մեջ բազմաթիվ պատմություններ կան խաչապայտի մասունքների Հայաստան բերվելու մասին։ Հայոց աշխարհում մասունքի առաջին հիշատակությունը Սուրբ Ռիփսիմե կույսի հետ է կապվում։ Ավանդության համաձայն հռոմեական ազնվական ծագում ունեցող Ռիփսիմեն պատրոնիկեի մասունքը ժառանգաբար էր ստացել և իր հետ բերել Հայաստան։ Վաղարշապատ ուղևորվելիս նա իր պարանոցի Սուրբ Նշանը խաչապայտի մասունքով ամփոփել է Վարագ լեռան քարայրներից մեկում։ 7-րդ դարում տեղի է ունեցել այդ մասունքի գյուտը։ Կաթողիկոս Ներսես 3-րդ տարեցին հաստատել է Վարագա Սուրբ Խաչի տոնը, որը միայն հայոց եկեղեցում է տոնախմբվում։
Այդ վայրում կառուցել է Սուրբ Նշան եկեղեցին։ Մեկ այլ պատմություն էլ կա. Պարսից գերությունից Տիրոջ Խաչապայտը ազատագրած Բյուզանդիայի Հերակլ կայսրը Հայաստանով անցնելիս մասունք է նվիրում Սյունյաց բյուրեղ իշխանուհուն։ Գենաց փայտով այս ոսկյա թանկագին քարերով ընդելուցված խաչը ըստ նվիրաբերական մակագրության Պոլսահայ Մարտիրոսը Ֆիլիպոս առաջին աղբակեցի ամենայն հայոց կաթողիկոսին է ընծայել 1652 թվականին։ Եղերունքի շնորհացուր փոքվին երթայիկի խաղաղություն աղոտքի եւ բժշկության ժողովրդին օրհնելու համար այս մասունքը դարձյալ հայոց հայրապետի ձեռքին է փարատելու եւ ամոքելու հավատացյալների մտավախություններն ու անհանգստությունը։ Ապրիլի 12-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 46 նոր դեպք։ Այսպիսով հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 1013-ն է, առողջացածներինը 197-ը։ Ապրիլի 9-ին կորոնավիրուսի պատճառած բարդությունների հետևանքով Նյու Ջերսիում մահացել է բարերար Արտեմիս Նազարյանը։ Նազար և Արտեմիս Նազարյաններն իրենց կյանքը կառուցել են հայրենիքից հեռու, սակայն ապրել են հայրենիքի խնդիրներով ու հոգսերով, հաջողություններով ու ձեռքբերումներով։ Եթե Աստված մեզ հնարավորություններ է տվել, մեր պարտականությունն ու ուրախությունն է այն կիսել մյուսների հետ։ Իր հարցազրույցներում հաճախ էր ասում Արտեմիս Նազարյանը. Լիարժեք երջանիկ լինելու համար անձնական բարեկեցությունը բավարար չհամարելով, տասնամյակներ շարունակ բարերար ամուսինները նպաստել են Հայաստանի ու Սփյուռքի համայնքային, կրթական, սոցիալական, առողջապահական ծրագրերին, միշտ եղել հայոց եկեղեցու կողքին, միշտ մնացել հայապահպանության քարոզիչն ու ջատագովը։ Իր անվերապահ նվիրումն ու անխախտ հավատարմությունը Սուրբեջ Միածնին Արտեմիս Նազարյանը վերագրում էր մայրական գենին, որից բազմաթիվ հոգևորականներ են սերել։ Մայրաթոր Սուրբեջ Միածնում նրանց նվիրատվությամբ է կառուցվել դիվանատունը, նորոգվել Ղազարապատ կոչվող կառույցի երկրորդ հարկաբաժինն ու միաբանական սեղանատունը։ Երևանի մայր եկեղեցու Սուրբ Տրդատ մատուռը ևս Նազարյանների նվիրատվությամբ է կառուցվել։ Սևանի Վազգենյան դպրանոցի հիմնադրման օրից նրանք են հոգում կենսաապահովման ծախսերը։ Արտեմիս Նազարյանը ոչ միայն նեցուկ էր ամուսնուն տարբեր ծրագրերի մեջ, այլև ազգին ու համայնքին ծառայելու փայլուն օրինակ իր երկու զավակների ու 5 թոռների համար։ Հաշվի առնելով արտակարգ դրության պայմանները, Նազարյան ընտանիքի անդամներն առանձնաբար են սկալու կորուստը։ Սակայն հայկական բարեգործական ընդհանուր միությունը ստեղծել է կայք, որտեղ համայնքի անդամներն ու բոլոր ցանկացողները կարող են ընտանիքին հայտնել իրենց վշտակցությունը։ Ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են օգտվել սոցիալական ապահովության ծառայության առցանց դիմումների համակարգից և ինչպես տեղեկանալ, հանդիսանում են արդյոք կառավարության կողմից կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացմանն ուղված սոցիալական ծրագրերի շահառու, թե ոչ։ Պատմում է մեր հաջորդ տեսանյութը։ Online SSAM կայք մուտքորցելուց հետո համապատասխան դաշտում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հայատար մուտքագրեն անձնական տվյալներն ու տեղեկանան աջակցության ծրագրի տվյալ ցուցակում ներառված լինել կամ չլինելու մասին։ Ծրագրերից որևէ մեկի շահառու հանդիսանալու դեպքում կտեսնեն նաև այն բանկի անվանումը, որտեղ փոխանցվել է իրենց համար նախատեսված գումարը։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 4-րդ և 6-րդ միջոցառումներից բացի ապրիլի 10-ից մեկնարկել է նաև 7-րդ միջոցառումը, իսկ 8-րդ և 9-րդ ծրագրերի համար դիմումների ընդունումը կմեկնարկի հաջորդ շաբաթ։ Հիշեցնենք, որ 4-րդ ծրագրի շահառուները մինչև 14 տարեկան երեխա ունեցող, գրանցված, աշխատանքից ազատված անձինք են, 6-րդ ծրագրինը մասնավոր սեկտորում գրանցված, աշխատանքից ազատվածները, 7-րդինը չաշխատող հղի կանայք, 8-րդինը տուժած ոլորտներում գրանցված աշխատողները, իսկ 9-րդ ծրագրին այն երեխաները, որոնց ծնողները ոչ մի տեղ չեն աշխատում։ Ունեք հարցեր, զանգահարեք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության նոր թեժ գծի հեռախոսահամարին, իսկ 114 թեժ գիծը գործում է 24 ժամյա գրաֆիկով։ Շարունակվում են նաև եկեղեցու սոցիալական ծրագրերը։ Համավարակի այս օրերին հայաստանյան բոլոր թեմերին օգնություն է հատկացվում։ Իմ գործընկեր Մարի Խաչատրյանը անդրադարձել է Շիրակի և Գեղարքունյաց թեմերում իրականացվող ծրագրերից մի քանիսին։ Այս օրերին պարենային փաթեթներ են բաժանվում նաև Գեղարքունյաց թեմի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Օգնությունը տրամադրվել է շուրջ 110 ընտանիքների, որոնց անդամների ընդհանուր թիվը հասնում է մոտ 500-ի։ Թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանի օրհնությամբ
11 քահանաներն անձամբ են այցելել ընտանիքներին, փոխանցելով նաև Սուրբ Հարության ավետիսը։ Մեր քահանաների միջոցով պիտի այցելություններ կատարենք այդ խոցելի խավերին, կարիքավոր խավերին, մեր գոտեպնդող, մեր մխիթարող խոսքը պիտի բերենք այս օրերին նրանց, եւ նաեւ պիտի բաշխենք մեր օգնությունը։ Ես ուզում եմ իմ գնահատանքը բերել Գեղարքունիքի մարզպետարանին, իդեմս մարզպետի, որ ընդառաջեց մեզ եւ սոցիալական իրենց ծառայության միջոցով մեզ տրամադրեցին այդ ցուցակները եւ անշուշտ նաեւ մեր որդիական երախտագիտությունը ամենայն հայոց կաթողիկոսին Գարեգին II-ին, որ այս օրերին մշտապես իր հայրական հոգացությունը ցուցաբերում է մեր թեմերի հանդեպ եւ մեր հավատացելուց հանդեպ։ Այս ծրագիրը նաեւ շատ գեղեցիկ առիթ է, որպեսզի տարածաշրջանի հոգևոր հովիվը ավելի սերտ շփում ունենա իր տարածաշրջանում ապրող ժողովրդի հետ եւ համայնքների հետ։ Փաթեթներ բաժանվել են Գեղարքունիքի մարզի բոլոր տարածաշրջաններում՝ Գավառում, Սևանում, Ճամբարակում, Մարտունիում, Վարդենիսում։ Այս օրերին Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնը ևս աշխատում է կարիքավոր ընտանիքների հետ։ Աշխատանքը հեռավար է կազմակերպվում։ 12,500 դրամ աժողությամբ նպարեղենի ու անհրաժեշտ ծննդի փաթեթներ են տրամադրվել Գյումրիի 200 ընտանիքի։ Թեմի բարերարները ևս պարենային օգնություն են հատկացրել 50 ընտանիքի։ Սուգահեռ սոցիալ-կրթական կենտրոնում կանայք կարել են 5,000 դիմակներ։ Շիրակի թեմի առաջնորդարանի աջակցությամբ անկողնային պարագաներ են կարվել և հատկացվել մարզի ինֆեկցիոն և մոր ու մանկան ավստրիական հիվանդանոցներին։ Վաղը, ապրիլի 13-ին, հայ առաքելական բոլոր եկեղեցիներում կմատուցվի մեռելոց Սուրբ Պատարագ։ Ձեր հանգուցյալների անունները ձեր հոգևոր հովիվներին կարող եք փոխանցել առցանց։ Առողջ եղեք, ցտեսություն։